Շնորհակալություն հայտնել բնօրինական հաշվարկությանը, որ այս նախաձեռնությունը սկսեց եւ հետեւողականորեն կանոնային խնդրի, որ դիզի երկու ստեկ գտնվեն այն ամենաօպտիմալ մարդկային պետական ներվի ճանապարհները, որոնք թույլ կտան ուսումնասիրել ուշադրությունը բոլոր տեսակներից։ Սա բոլորիս ցանկությունն է եւ այն խնդիրը, որ այսօր սեղանի շուրջ նստած են եւ բնօրինական հասարակական կազմակերպության եւ հնագիտության ներկայացուցիչը առավել եւս Տիկին Սարգսյանը, որը ակադեմիկոս Հերոմը զարմանում է։ Խոսում են մասին, որ բոլորս եկել ենք մի ընդհանուր հայտարարի, մենք գիծ ենք քաշում այն ամեն ինչի շուրջ, ինչ եղել է, լավ թե վատ, ճիշտ թե սխալ արտահայտություններ, չափն անցնող արտահայտություններ, և ուզում ենք աշխատել մեղուցան։ Հուշարձանը իսկապես շատ ուղարկի է, բոլորիս համար, եզակի ամերպովկասում։ Եվ այդ հուշարձանը ուսումնասիրության կարիք ունի բոլոր առումներով։ Ես ավելին ասեմ, մեր այս համաձայնագրի կամ ազգագրության ստեղծման շարժումը շատ հարցեր են քննարկել, եւ նույնիսկ մտածել ենք այն մասին, որ միգուցե ապագայում հնարավոր կլինի ինչ-որ ձևով հուշարձանի մոտ կառուցել թանգարան, եւ այն բոլոր նյութերը, բոլոր տեսակետները, բոլոր կարծիքները, որոնք առաջ են քաշվել հնարավորին իրավիճակ, հենց այնտեղ ներկայացվել։ Այսինքն մեկ անգամ ևս ավելացնենք այն հետաքրքրությունը, որ կա տուրիզմի ոլորտում, որ կա հացիների շրջանում, որ կա հանրության շրջանում, և աշխատել բացառապես թափանցիկ, առանց էպիտետների, առանց վերագրումների և առանց որևէ այլ խնդիրի։ Կարծում եմ, որ սա այն ամենաօպտիմալ և ամենաճիշտ ճանապարհն է, որը հնարավորություն կտա և հանրությանը, և պետական ոլորտը միատեղ լուծելու բարդ թնջում։ Հիմա հանրային մարդիկ կա, որոնք տեղեր չեն էլի խնդրում, տեսակետների տարբերությունը ո՞րն է, ներկայացնում։ Տեսակետները ամենից են, հաճախ դեռ դեռ դիզ է։ Հովիտ, ուզում եմ ներկայանալ, ես իհարկե մեծ պատիվ է ինձ համար ծնվել այս հերոսուհու ընտանիքում, բայց ես նաև նրա աշակերտն եմ, որը տեխնիկական համալսարանի պրոֆեսոր, և մասնակցել եմ Պարիս Հերոսուհու քարաոնջում կատարված 8 դիտարշավներից մեկին, ինչպես նաև հետազոտությունների։ Տեսակետները հետևյալն են։ Քարահունջը, այն քարերը, որ այնտեղ կան, 200-ից ավել քարեր, որոնցից 80-ը անցքեր ունեն, իրենցից ներկայացնում են հնագույն աստղադիտարան, որը ուսումնասիրվել է, հետազոտվել Պարիս Հերոսուհու կողմից, մինչև դա այդ կարծիքը հայտնել են մի շարք մասնագետներ, Օնիկ Խնդիկյանը նկատի ունեմ, Բարսանյան Էլման, բայց հետազոտությունները կատարվել են Հերոսուհու կողմից և տպագրվել, հաստատվել հետագայում տարբեր միջազգային ուրեմն կշիռ ունեցող մասնագետների կողմից, թե աստղագետների և թե ուրեմն հնա աստղագետների կողմից։ Երկրորդ տեսակետն է, աստղադիտարան չէ, ընդամենը հնավայր բնակավայր, որը դամբարանի կարգավիճակում է դիտարկում, հնագետների դամբարանադաշտ կարգավիճակն է, այս ուրեմն հարգարժան գորեկաների կարծիքն է սա։ Հասարակության մեջ բախումը և խնդրող առարկա հանդիսացավ իմ կարծիքով երկուականությունը, այո, այն, ինչ ես կարող եմ թվարկել 2016 թվականից մինչև օրս, հրապարակվել է տարբեր ճորատվամիջոցներով, տարբեր ելույթների ժամանակ, տարբեր աշխատություններում Ռոզանի և Պարնավետիսյանի կողմից, որ տեղումների արդյունքներով աստղադիտական որևէ գործիք չի գտնվել, ուրեմն աստղադիտարան չի, որ քարերը ուրեմն անցքեր ունեն, որոշ քարերը նաև ներքևի մասում, ուրեմն
բնականաբար ուղված չեն աստղերին, ուրեմն աստղադիտարան չի եւ այլն։ Ես կարծում եմ ձեր հարցին պատասխանեցի եւ քանի որ խոսքին ձեր տվել ուղղեմ շարունակել։ Խնդիրն այն է, որ մենք համարում ենք, որ այս հանդիպման ընթացքում, որտեղ ունեցավ ձեր աշխատասենյակում, բանավության արձանագրվեց մի փաստ, կրկնելով ձեր խոսքերը, ուրեմն հերքենք եւ ուրեմն դնենք մի կողմ այն, ինչ ասվել է մինչեւ օրս, երբեմն բավական սուր ձևով է ասվել, դադարեցնենք, ասեցնենք պեղումները այս պահին սկսած, մինչև չլինի բազմակողմանի, բազմատեսակ մասնագետների, աստղագետ, հնաստղագետ, հնագետ, բնագետ, երկրաբան եւ այլն, տիսագետ, տոմարագետ, տարբեր մասնագետների կողմից, ազգագրագետ, ճիշտ եք ասում, ուրեմն մեծ կոնֆերանս, համատեղ հետազոտություններ, աշխատանք, որը կհանգեցնի վաղթեուր այս կարևոր հնավայրի հետազոտման նոր ռազմավարական ծրագրի, որին համաձայն կլինեն բոլոր մասնագետները եւ շարունակենք նոր աշխատանքը դրանից հետո։